Ամեն երեքշաբթի այս ամբիոնից մենք լսում ենք ընդդիմության ներկայացուցիչների մահախոսականները Հայաստանի Հանրապետության, իշխանության, մի խոսքով տարբեր երևույթների նաև վերաբերյալ, այսօր մի փոքրիկ փոփոխություն տեղի ունեցավ, և այսօր ձեր մեր գործընկերները կարծես ինչ-որ սավսապ ֆիլմի, ինչ-որ մի հատ բլոկբասթերի նկարագրությամբ էին հանդես գալիս, ու շատ հետաքրքիր ձևերով ներկայացնելով, թե ինչպիսին պետք է լինի այդ ֆիլմը։ Կարևորը նաև սարսափազդու ձայնով խոսելն է, տեղի ունեցել մեծ խաբերություն, Նիկոլ Փաշինյանը և նրա թիմակիցները, մարդակերություն, ներազգային ռասիզմ, ԿՊ-ն խաբել է հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ, գերեզմանային խաղաղություն, խաբերությամբ քվեր են կորզել, 120 000 արցախցիներին հակադրում են 3 միլիոնի հետ, Մյունխենյան դավադրություն, ձեզ խաբել են, խաբում են, խաբելու են, պետք է ամեն ինչ անել մերժելու համար այս սրտին։ Հետո մյուսը, ինչ դիրքորոշում ունեն Հայաստանի իշխանություններն Արցախի վերաբերյալ։ Փաստորեն բանակցությունների քաղաքը կարևոր էր Հայաստանի համար, և դա ասում են այն ձայնով, որ կարծես թե խոսում են մի այլ երկրի մասին։ 7 փակի տակ են պահում խաղաղության պայմանագիրը։ Ժողովուրդ, իրականում այս բոլոր բաները, որ դուք ասում եք, իրակ դուք ձեր կողքից լսել եք, օրինակ, եթե կենթանի լիներ Ալֆրեդ Հիչքոքը, հաստատ սցենար կսարքեր ու մի հատ ֆիլմ կհաներ, բայց կարծում եմ մի քիչ, որ ուզենան ավելի էքշնոտ լինի, Ստիվեն Սպիլբերգը կօգտագործի ձեր ելույթները։ Լուրջ եմ ասում, խնդրում եմ, լսեք ձեր ելույթները և տեսեք, թե ինչի մասին, ինչ տոնայնություններով եք խոսում, Հայաստանի Հանրապետության մասին եք խոսում ու այնպես եք խոսում, որ կարծես վերջ, ինչ-որ բանը, ատոմային ռումբը պայթելա ու տեղի է ունեցել մեծ խաբերություն, փախեք, մարդակերություն, ի՞նչ մարդակերություն, դա էլ տենց մոտացա հարցնեմ այդ ընթացքում, հետաքրքիր էր, ի՞նչ մարդակերության մասին է խոսքը, հետո գալիս է Վանաձորի քաղաքապետի ոդիսականը, ներկայացնում եք Տիկին Կյուրեղյան, խնդիր չկա, պետք է գնալ արդարության հետևից, որևէ մեկը դա չի վիճարկում։ Բայց որ տարիներ շարունակ Վանաձորում հազար տեսակի ապօրինություններ էին տեղի ունենում, և դուք պաշտոնյա էիք, որևէ դեպքում արձագանքել եք, այն որ Արցախ պուրակը ծախում էին, այն որ Արցախ պուրակը ծախում էին, ես մի անգամ չէ, երկու անգամ չեմ ասել, ու դուք միշտ ծիծաղում եք դրա վրա, հասկանում եմ ձեզ համար ծիծաղելի է, բայց վանաձորցիների համար հեչ ծիծաղելի չէր, գոնե մի անգամ խոսեցիք, ասեցիք, որ դա ձեզ համար արժեք ունեցող տեղ է, չեք խոսել Տիկին Կյուրեղյան, երբ որ այնտեղ մարդիկ ցույցեր էին անում, խնդիրներ էին առաջ քաշում, դուք որևէ մի անգամ չեք խոսել, դուք էլ այնտեղ առաջնորդել եք, չէ՞։ Տիապետ եք, էլի ձեզ։ Դե, ոչինչ, պարոն Ռուբինյան։ Ոչինչ, ռետորական այս կոնտեքստում է հարցը։ Այնպես որ, եկեք ազնիվ եղեք, էլի, որակումներ տալու համար, եկեք ազնիվ եղեք, ընդհանրապես ձեզ հետ ազնիվ եղեք, և մեր հանրապետության հետ ազնիվ եղեք, մեր քաղաքացիների հետ ազնիվ եղեք։